պատճառ ռա հետևանքային կապ կա, կարմիկական կապ կա, պետք է միգուցե այդպես էր նախախնամությունը տրված եւ մարդը ցանկացել է այդպես հեռանա, ասենք 8-ից մինչեւ մոտավորապես այս դեպքում 21-22-ը տեղի ունենում մեծ փոփոխություն, որ մենք անվանում ենք առուձի դարպասներ, Lionsgate. Եվ մինչև օգոստոսի վերջ այս պրոցեսները տարբեր մակարդակների վրա կգնան։ Հիմա նպաստավոր շրջանը օրինակ կրակային նշանների համար, խոյ, առյուծ և աղեղնավոր, առյուծի շրջանի մեջ ենք, առյուծների դարպասը բաց է, և հնարավորություն կա շատ մեծ թռիչք ապրել, տրամպլին ապրել, անցնելով այս միջակայքով, դուրս գալ մի այլ գիտակցական դաշտ, մի այլ իրականության, որը կստեղծի գիտակցությունը։ Գուշակությամբ, կախարդությամբ կամ չգիտեմ նման այն ինչ որ այսպես տարածված է մեր ժողովրդի մեջ, դրանով ես չեմ զբաղվում։